Ողջույն սիրելի հետևորդներ, սիրելի տնային տնտեսուհիներ, կրկին հանդիպեցինք։ Այսօր մեծ սիրով ցանկանում եմ ձեզ հետ կիսվել, թե ինչպես կարելի է պատրաստել թզի չիր։ Այսօր վերցրել եմ այսպիսի խոշոր թուզ, այս տեսակից ստացվում են շատ գեղեցիկ եւ լավ չրեր, նաեւ ստացվում են շատ համեղ մուրաբա։ Նախորոք արդեն ես կեղևահանել եմ, մեկն էլ ցույց կտամ, թե ինչպես են կեղևահանում։ Հարկավոր է պատրաստել սոդայաջուր, քանի որ այսօր ինձ բաժին է ընկել շատ հասած, շատ փափուկ թուզ, ես պատրաստելու եմ սոդայաջուր։ Եթե ձեր մոտ թուզը կլինի մի փոքր ավելի պինդ, կարող եք սոդայաջուր չպատրաստել։ Սոդայաջուրը պատրաստում ենք նրա համար, որպեսզի մի փոքր կարծրանա եւ չկորցնի իր տեսքը։ Ինչպես ենք պատրաստում սոդայաջուրը։ 1 լիտր ջրի ավելացնում եմ 1 թեյք թալ սոդա։ Չափաբաժինը այդպես է։ Լցնենք, տեսնենք, քանի լիտր ջուր հարկավոր կլինի։ Ջուրը պետք է լցնենք այնքան, որպեսզի թզերը ծածկվեն։ Թողնենք սոդայաջրի մեջ մոտ 2 ժամ։ 2 ժամ հետո հոսող ջրի տակ լավ կլվանանք, այնուհետև կպատրաստենք օշարակը։ Արդեն անցել է 2 ժամ, սոդայաջուրը ես թափել եմ, լվացել եմ թզերը հոսող ջրի տակ, այժմ պատրաստենք օշարակը, ինչ է հարկավոր։ Ես վերցրել եմ 1 կիլոգրամ շաքարավազ, 1 կիլոգրամ շաքարավազին կավելացնեմ կես լիտր ջուր։ Օշարակը դնում ենք գազօջախին եւ հասցնում ենք եռման աստիճանի։ Հենց սկսում է եռալ, թողնում ենք 5-ից 10 րոպե, որպեսզի օշարակը եռա։ Այնուհետև ավելացնում ենք 1 թեյք թալ լիմոնի աղ։ Եթե ձեռքի տակ չունեք լիմոնի աղ, կարող եք ավելացնել մի քանի կտոր լիմոն։ Այնուհետև եռացող օշարակի մեջ ավելացնում ենք թուզը։ Եթե ինչպես ասացի թուզը պինդ է, կարող եք պատարագաղի օգնությամբ մի քանի տեղից ծակծկել։ Եթե հասած է, կարիք չկա, հենց այդպես կարող եք ավելացնել օշարակի մեջ։ Հենց թուզը լցնում ենք, եռը ինստինկտյան կանգնում եք, թողնենք, որ մի քանի րոպե նորից կսկսի եռալ, հենց եռա 5-ից 7 րոպե ընդամենը, կթողնենք եռա, այնուհետև գազօջախը կանջատենք եւ կթողնենք, որպեսզի օշարակի մեջ մնա ամբողջովին սառի, քանի որ արդեն ժամը ուշ է, ես ողջ գիշեր կթողնեմ օշարակի մեջ, այնուհետև առավոտյան կշարունակենք։ Արդեն 5-ից 7 րոպե եռում է, արդեն բավական է, քանի որ իմ գնաց թուզը հասած է, ես քիչ եմ եռացնում, եթե ձեզ մոտ այնպիսի թուզ է, որ ինքը շատ պինդ է, կարող եք 2 րոպե ավելի եռացնել։ Դե ինչ, անջատեմ գազօջախը եւ թողնեմ ողջ գիշեր մնա օշարակի մեջ, կհանդիպենք առավոտյան։ Բարի լույս սիրելիներս, արդեն լույսը բացվել է, տեսնենք ինչ է ստացվել մեզ մոտ։ Ամբողջ գիշեր մնացել են օշարակի մեջ։
Ահա, տեսեք որքան լավն է, ամբողջական իր տեսքը պահպանել է։ Այժմ գազօջախը կրկին կմիացնենք մարմանդ կրակի վրա, կհասցնենք եռման աստիճանի, հենց սկսի եռալ, եւս 5-ից 7 րոպե կթողնենք, որ եռա ընթացքում։ Տեսեք, որ մասը որ սպիտակ է, հարկավոր է շրջել, որպեսզի ամբողջովին ինքը եփվի։ Կշրջենք 5-ից 7 րոպե կթողնենք եռա, այնուհետև կանջատենք գազօջախը եւ կթողնենք 3-ից 4 ժամ, որպեսզի սառի հովանա, այնուհետև կփռենք սկուտեղները եւ կուղարկենք չրանոց։ 5-ից 7 րոպե ինչ եռում է, ակտիվ եռում է, արդեն բավական է, որպեսզի չկորցնի իր տեսքը, ես կանջատեմ գազօջախը, թողնենք սառի, այնուհետև կուղարկենք չրանոց։ Արդեն անցել է 3 օր, մեր չրերը արդեն պատրաստ են։ Ես ինքս չորացրել եմ դրսում արևի տակ։ Չորացավ ընդամենը 3-ից 4 օրում։ Եթե չորացնելու եք ջեռոցում, կարող եք չորացնել 50 աստիճանի տակ, աստիճանաբար հանելով, թողնելով որ սառի եւ չորացնեք։ Արդեն պատրաստ են, կախված եղանակից մեզ մոտ շատ արագ է չորանում չրերը եւ շատ լավ է ստացվում։ Ահա վերջնական տեսքը ցույց տամ, շատ լավ են ստացվել։ Այս թզից կա երկու տեսակ։ Երբ որ մեջը կարմիր է, ինքը մի փոքր կարմրում է, իսկ երբ կա թուս, որ մեջը դեղին է, այս տեսակը։ Ես վերցնում եմ շատ փափուկ, որովհետև փափուկ շատ համեղ է, քանի որ ես պահում եմ չրերը սառնարանում, ինչպես նշեցի։ Եթե սառնարանում չունեք այնքան տեղ, կարող եք պահել սառցախցիկում։ Շատ են հարցնում, իսկ կլինի պահել մառանում։ Այո, կարող եք պահել նաև մառանում։ Այդ դեպքում ուղղակի պետք է մի փոքր ավելի շատ չորացնել, որպեսզի խոնավությունը ամբողջովին դուրս գա, չրերը չփչանան։ Իմ հետևորդներից մեկն էլ հարցրել է, երբ սառցախցիկ եմ դնում, ինքը սառում է, դա նորմալ է, ճիշտ տարբերակ է, ասեմ, որ ոչինչ չի լինում։ Սեղան դնելուց առաջ հանում եք, ինքը աստիճանաբար հետ է գալիս, ոչինչ չի պատահում։ Շաքարը չի թողում, որպեսզի ինքը սառցակալի։ Ինչպես կարելի է օգտագործել ավելացած օշարակը։ Ավելացած օշարակի մեջ ես ավելացրել եմ շաքարավազ եւ թուս պատրաստել եմ մուրաբա։ Դե ինչ, հուսով եմ այս տեսանյութը օգտակար եղած է։ Դե ինչ, այսօր էլ պատրաստել էի այսքանը։ Ցտեսություն, մինչ նոր հանդիպում։